Ocupant Հայաստանի զանզազերծած պատերազմը նրա համար ավարտվեց լիակատար ձախողմամբ. Ծանր պարտությունից հետո երկրի սոցիալ-տնտեսական վիճակն էլ ավելի է ծանրացել։ Նորանոր խնդիրներ են առաջանում կյանքի բոլոր ոլորտներում։ Հայաստանը չլսեց Գուտերեշի խոսքերը, որովհետև նա չէր պահպանում ՄԱԿ-ի բանաձևերը։ Եթե Երևանը կատարեր ՄԱԿ-ի համապատասխան բանաձևերը, ապա բնականաբար պատերազմ չէր լինի։ Բոլոր հարցերը վաղուց լուծված կլինեին խաղաղ ճանապարհով։ Անհաջողության մատնվեց նաև Երևանի կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարին նվիրված ՄԱԿ-ի գլխավոր վիհաժողովի հատուկ նստաշրջանը ձախողելու փորձը։ Այդ նստաշրջանը հրավիրվել էր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի նախաձեռնությամբ։ Նման կարևոր միջոցառման անցկացմանը դեմ էր հանդես եկել միայն Հայաստանը։ Այն, որ Ադրբեջանը իր վրա վերցրեց համաշխարհային մասշտաբի միջոցառման համակարգման պատասխանատվությունը, խոսում է մեր երկրի մեծ հեղինակության մասին։ Իսկ ինչ վերաբերում է այդ միջոցառումը ձախողելու Հայաստանի փորձերին, նման փորձերը միշտ էլ լինելու են, որովհետև սա Հայաստանի իր գոյության մասին համաշխարհային հանրությանը հիշեցնելու միակ միջոցն է։ Դրա համար էլ չարժ է նրանց վրա ուշադրություն դարձնել։ Այսօր Հայաստանի կարծիքը աշխարհում ոչինչ չարժ է։